Եթերում լրատվական ծրագրի երրորդ թողարկումն է նախորդանորությունների մասին համարոտ։ Ընդլայնված խորհրդակցություն Արցախի նախագահի նստավայրում։ Պաշտպանության բանակում շարունակվում են կորոնավիրուսի տարածումը կանխելու հակահամաճարակային միջոցառումները։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի միջոցներ կձեռնարկի քվեարկության օրը տեղամասային կենտրոնների սանիտարահիգիենիկ վիճակի ու մարդկանց առողջական վիճակի անվտանգության ապահովման համար։ Հայաստանում կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվը հասել է 235-ի։ Հայաստանը ձեռք է բերել աշխարհում կորոնավիրուսի դեմ կիրառվող բոլոր դեղամիջոցները։ Հադրութի շրջանում նախապատրաստում են գարնան գյուղատնտեսական աշխատանքներին։ Այժմ այս եւ այլ իրադարձությունների մասին մանրամասն։ Նախագահ Բակո Սահակյանն այսօր անցկացրել է ընդլայնված խորհրդակցություն Հանրապետության պետական մարմինների շրջվարչակազմերի ղեկավարների և Ստեփանակերտի քաղաքապետի մասնակցությամբ։ Խորհրդակցության ընթացքում քննարկվել է նոր կորոնավիրուսի դեմ պայքարը համակարգող մարմինների կողմից կատարվող աշխատանքը։ Երկրի ղեկավարն ընդգծել է Հանրապետությունում համաճարակային վիճակի մշտական դիտարկման, վարակի տարածման դեմ բոլոր կանխարգելիչ և կազմակերպչական միջոցառումների օպերատիվ իրականացման անհրաժեշտությունը։ Բակո Սահակյանը նշել է նաև բնակչության կողմից կորոնավիրուսի կանխարգելման ուղված բոլոր կանոններին հետևելու կարևորությունը, որն իր հերթին հիմք կհանդիսանա համատեղ ջանքերով կանխելու բացասական զարգացումներն Արցախում։ Խորհրդակցությանը մասնակցում էին պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանը, անվտանգության խորհրդի քարտուղար Արշավիր Ղարամյանը, պաշտոնատար Այլ Անզինգ։ Արցախում արտակարգ դրություն հայտարարելու հարց առայժմ չի քննարկվում։ Գործելու ենք ստեղծված իրավիճակին համապատասխան։ Այս մասին ասել է պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանը։ Ըստ նրա, սահմանային անցակետերում սահմանված է երկու տիպի հսկողություն։ Առաջինը Արցախի և Հայաստանի քաղաքացիների բժշկական զննությունը, իսկ երկրորդը օտարերկրյա քաղաքացիների նկատմամբ հսկողությունն է, որովհետև նրանց մուտքն այս պայդրությամբ արգելափակված է։ Արցախում նոր կորոնավիրուսի դեպքեր չեն արձանագրվել, այս մասին ասել է առողջապահության նախարար Արայիկ Բաղարյանը, կրկին հավաստիացնելով, որ Հայաստան ուղարկված բոլոր փորձանմուշների պատասխանները բացասական են։ Նախարարի խոսքով անհրաժեշտ բժշկական սարքավորումները, պարագաները և ախտահանիչ միջոցները համալրվում են և այդ գործընթացը լինելու է շարունակական։ Հանրապետությունում նոր կորոնավիրուսային վարակի տարածումը կանխելու և հիվանդների վաղ հայտնաբերման նպատակով կասկածելի անձանցից նմուշարումը իրականացվում է հաշվի առնելով համաճարակաբանական վերհուշը և կլինիկական ախտանշանները։ Այս մասին հայտնել են կորոնավիրուսի կանխարգելման համար ստեղծված տեղեկատվական շտաբից։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության առաջարկով անհրաժեշտ է հետազոտության համար նմուշներ վերցնել խորխից էնդոտրախիալ ասպիրատից։ Եթե պացիենտի ու մոտ արկա է նոր կորոնավիրուսային վարակով պայմանավորված դեպքեր կասկածներ, սակայն լաբորատոր հետազոտության առաջին արդյունքը բացասական է, ապա ապահովում է կրկնակի նմուշարում շնչառական համակարգի տարբեր հատվածներից, մասնավորապես քթից, խորխից, էնդոտրախիալ ասպիրատից։ Արցախի պաշտպանության բանակում շարունակվում են նոր տիպի կորոնավիրուսի տարածումը կանխելու ուղղությամբ իրականացվող հակահամաճարակային միջոցառումները։ Այս մասին հայտնել են պաշտպանության նախարարության մամուլիցարայությունից։ Այդ գործընթացների շրջանակներում ամենօրյա ռեժիմով քլորակրի և պրեսեպտի լուծույթներով կատարվում են սոցիալ-կենցաղային օբյեկտների, ռազմական ու ավտոմոբիլային տեխնիկայի ախտահանիչ գործողություններ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը նոր կորոնավիրուսի տարածման կանխարգելման աշխատանքները համակարգող միջգերատեսչական հանձնաժողովի հետ համագործակցելով ձեռնարկել է մի շարք պաշտպանական միջոցներ։ Հանձնաժողովի մամլոցարայության փոխանցմամբ հիմքում ունենալով բացառապես ընտրողների առողջական վիճակը անխոսելու պահելու գերնպատակը քվեարկության օրը տեղամասային կենտրոնների սանիտարահիգիենիկ վիճակն ու տեղամասային ընտրական հանձնաժողովականների ընտրողների և այլ անձանց առողջական վիճակի անվտանգության ապահովման ուղղությամբ իրականացվել են մի շարք միջոցառումներ։ Այսպես տեղամասային կենտրոններում գտնվողները ապահովված կլինեն մեկանգամյա օգտագործման դիմակներով, ձեռնոցներով, ախտահանիչ նյութերով, տեղամասային կենտրոններում կլինեն ուղեցույց բժշկական ծուսումներ։ Տեղամասերը կախտահարվեն նախապես քվեարկելիս գրառում կատարելու համար յուրաքանչյուր ընտրողի կտրամադրվի անհատական գրիչ, ասված է հաղորդագրության մեջ։ Հայաստանում կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվը հասել է 235-ի, այս մասին Facebook-ի իր էջի ուղի եթերում հայտնել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։
41 նոր դեպք ունենք հաստատված այս դեպքերի ծավալը եւ աշխարհագրությունը որոշակի անհանգստություններ է առաջացնում։ Կոտայքի մարզի արտադրական ձեռնարկությունում Երևանի Երևանի համայնքում գտնվող արտադրական ձեռնարկություններից մեկում է հայտնաբերվել կորոնավիրուսի վարակման դեպք։ Մեր հիվանդների կորոնավիրուսի պոզիտիվ ախտորոշված անձանցից 235-ից 26-ն ունեն թոքաբորբ, բայց նրանց վիճակը վերահսկելի է, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանը ձեռք է բերել աշխարհում կորոնավիրուսի դեմ առնվազն փորձարարական մակարդակով կիրառվող այն դեղամիջոցները, որոնք որևէ դրական արդյունք են ցույց տվել կորոնավիրուսը բուժելու հարցում։ Այս մասին Facebook-ի իր էջի ուղիղ եթերում ասել է Հայաստանի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Այն բոլոր դեղերը, որոնք աշխարհի տարբեր երկրներում ցույց են տվել որևէ արդյունք, մենք այս պահին ունենք նաև մեր զինանոցում և դրանք կիրառվում են, ասել է Արսեն Թորոսյանը։ Եթերում Արցախի հանրային ռադիոն է։ Միասնական հայրենի կուսակցության նախընտրական ծրագրում հատուկ տեղ է հատկացված բանակաշինության ու Արցախի անվտանգության վերաբերող կետերին։ Բացի նշվածից, կուսակցություն ձեռնամուխ է լինելու նաև բարեփոխումներ իրականացնել մի շարք ոլորտներում, այդ թվում սոցիալական, կրթական, առողջապահության։ Լսենք Վարսիկ Հարությունյանին։ Կենսաթոշակային համակարգից մինչև նվազագույն աշխատավարձի վերանայում ընտրություններում հաջողության հասնելու դեպքում կուսակցությունը բարեփոխումների փուլը կսկսի նախ սոցիալական ոլորտից։ Այստեղ անհրաժեշտ է գործունք հայելեր կատարել, ասում է միասնական հայրենի կուսակցության նախագահ Սամվել Բաբայանը։ 85,000 նվազագույն թոշակը, ամենաբարձրը 150,000, ոչ ավելի։ Դրանից ավել այսօր պետությունը վիճակի չի, 650 կամ 200 կամ 250,000 դրամ տա, դրա համար այդ ամբողջ գումարը կազմա 56 միլիոն դոլար։ Կուսակցությունը նախատեսում է բարեփոխումներ կատարել նաև կրթական ոլորտում։ Սամվել Բաբայանի խոսքով այս բնագավառում իրենք գործունեությունը կսկսեն նախ կադրերից։ Կրթական ոլորտը ընդհանրապես մեր կործանված է։ Կրթությունը ձևական բնութագրում, իսկ մենք ցանկանում ենք, որ կրթական համակարգը բարձրացնել, իսկ առաջի հետին բարձրացնելու համար պետք է նորմալ գումար ստանան։ Նախընտրական ծրագրում տեղ գտած կետերից մեկն է լողված է գյուղատնտեսության զարգացմանը։ Գյուղում բնակվող յուրաքանչյուր ընտանիք կարող է սեփական բիզնես ունենալ, համոզված է Սամվել Բաբայանը։ Տարբեր ուղղությամբ, ովքեր ցանկանում են անասնապահությունով զբաղվել, նրանք, ովքեր ցանկանում են հայտի գործությունով, նրանք, ովքեր ցանկանում են միայն գործով, որը անենք, իհարկե հնարավոր է։ Կուսակցության նախընտրական ծրագրում հատուկ տեղ է հատկացված բանակաշինությանն ու անվտանգությանը։ Կուսակցության նախագահը համոզված է, որ Արցախի անվտանգության ապահովման միակ երաշխիքը մարտունակ բանակն է։ Առաջին քայլը պարտադիր զինվորական ծառայությունից անցումն է լինելու պայմանագրային զինծառայության։ Բանակը պետք է լինի արդյական ձենքով զինված, պրոֆեսիոնալ, թե մտածելակերպ, թե որակական, թե զենքի, թե մյուս։ Ավելացնենք, որ միասնական հայրենիքը խորհրդարանական ընտրարշավին մասնակցում է թեկնածուների 62 հոգանոց ցուցակով։ Վարսիկ Հարությունյան, այսօր։ Դուք լսում եք լուրեր։ Ազատ հայրենիք ԿՄԴ Դաշինքի մազեն կազմում նաև Արցախի Արմենական, Արցախի Հանրապետական, Արցախի Ազատություն և Շարժում 88 կուսակցությունները։ Նրանք համախմբվել են նախագահի թեկնածու Արայիկ Հարությունյանի շուրջ։ Դաշինքի նախընտրական ծրագրերի մասին մեր թղթակից Յուլիա Վանյանը զրուցել է Քաղաքացիական Միացյալ Դաշինք կուսակցության անդամ Արամայիս Աղաբեկյանի հետ։ Մեր նախընտրական ծրագիրը մշակվել է Դաշինքի մաս կազմող բոլոր կուսակցությունների և անկուսակցական անդամների հետ քննարկումների արդյունքում, մեծ զրույցում ասաց Արամայիս Աղաբեկյանը, ներկայացնելով ծրագրի հիմնական շեշտադրումները։ Իրական մեր ծրագիր բավականին սոցիալական հիմք ունեցող ծրագիր է։ Բոլոր ուղղություններով կան ռազմավարություն, բայց հիմնական ուղղությունները երեքն են։ Առաջինը հիպոթեքային վարկավորման հարմար պայմաններն են։ Ծրագիրը հենց այդպես է կոչվում, յուրաքանչյուր ընտանիքի մեկ բնակարան, հասանելի բնակարան։ Մենք մտածում ենք, որ եթե բնակարանային խնդիրը կարողանան լուծել, ապա քաղաքացիներն ավելի հեշտ կարողանան զբաղվել իրենց սոցիալական այլ խնդիրներով։ Ծրագրի երկրորդ և երրորդ կետերը որակյալ ու անվճար կրթության և առողջապահության ապահովման մասին են։ Զրուցակցից խոսքով այդ խոստումները թեկուզ և շատերի համար անհավանական են թվում, բայց իրենց կողմից հաշվարկված են։ Եթե ուսումնասիրենք տնտեսական աճ, այն տնտեսական աճ, ինչ որ արձանագրվել է նախորդ տարիներին, և գումարենք Հայաստան Հանրապետության տնտեսական աճի ցուցանիշները, որոնք որ պիտի որ հաջորդիվ արդեն երկնիշ ունենան, ապա շատ հանգիստ այդ թվերը մենք ունենալու ենք։ Բացի դրանից նաև մենք վստահ ենք, որ այս պահին պետական կառավարման համակարգում կա միջոցներ, որոնք որ հնարավոր է սղել կամ սխալ ծախսվող միջոցներ, որոնք որ պետք է ուղղել ճիշտ ուղղությամբ։
Եթե ժողովուրդը երկրի կառավարման ղեկը վստահի ազատ հայրենիք ԿՄԴ Դաշինքին, ապա 2021 թվականից անվճար ու որակյալ կրթությունն ու առողջապահությունը իրականություն կդառնան, վստահեցնում է Արամայի Սաղաբեկյանը։ Ինչ վերաբերում է երկրի անվտանգության խնդրին, ապա զրուցակցից խոսքով այս ոլորտում խնդիրները լուծվում և քաղաքականությունը մշակվում է Հայաստանի իշխանությունների հետ համատեղ։ Ինչ վերաբերում է հակամարտության կարգավորման իրենց տեսլականին, ապա իհարկե վերջնարդյունքը միացումն է Հայաստանի Հանրապետությանը, բայց իհարկե ճանապարհը, որ մենք ընտրել ենք անկախության ճանապարհը պահելու ենք։ Եթե իրատեսական լինենք և չխոսենք զուտ պոպուլիզմի լեզվով, ապա պետք է ասենք, որ այս խմորը դեռևս շատ ջուր է պահանջելու, հակամարտության կարգավորման կարճ ժամկետ պլան ոչ մեկ չունի և ոչ մեկը չի կարող այն ներկայացնել։ Ինձ թվում է ստատուս քվոն մեկ տասնամյակից ավել դեռևս պահպանվելու է։ Ահա թե ինչու է կարևոր այս ժամանակահատվածը օգտագործել տնտեսական զարգացման համար։ Զարգացած եւ ինքնաբավ տնտեսությունը երկրի անվտանգության ամենավստահելի երաշխիքներից է։ Յուլիա Վանյան, այսօր։ Շարունակում ենք լրատվությունը։ Ադրբեջանական էլեկտրոնային լրատվամիջոցներում տարածված տեղեկատվությունը, թե իբր պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները Գերամբոյի ուղղությամբ դիմել են Սադրանքի և Չեզոք գոտում թողել մեկ զինծառայողի, հերթական ապատեղեկատվություն է։ Ինչպես հայտնել են պաշտպանության նախարարության մամլոցարայությունից, պաշտպանության բանակի դիրքապահ ստորաբաժանումները հետևում են հրադադարի պահպանման ռեժիմին։ Ավելին, Արցախի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում շարունակվում է պահպանվել հարաբերական կայուն իրադրություն։ Ուստի կոչ են քանում ադրբեջանական կողմին զետ մնալ իրադրությունն արհեստականորեն սրելու անհեռանկար մարտավարությունից և չգնալ հետագա լարման։ Արցախի արտգործնախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունը մեկնաբանել է ԱՄՆ-ի կողմից Արցախում Զեհելո Թրասթի նախագծերի ֆինանսավորումը դադարեցնելու մասին տեղեկատվությունը։ Մարդասիրական ականազերծման աշխատանքներն Արցախում դեռևս ավարտված չեն և պահպանվում են Արցախի բնակչության համար ականերով պայմանավորված վտանգները։ Մարդասիրական ականազերծումն էական նշանակություն ունի Արցախի ժողովրդի համար, քանի որ ապահովում է քաղաքացիական բնակչության անվտանգությունը, տեղաշարժը և պայմաններ է ստեղծում տնտեսական և սոցիալական գործունեության համար։ Այս համատեքստում ափսոսանքի առաջացնում ծրագրի ֆինանսավորումը դադարեցնելու որոշումը։ Միաժամանակ ԱՄՆ-ի իշխանությունների ներկայացուցիչները հայտարարել են, որ դիտարկում են Արցախում այլ նախագծերի իրականացման հնարավորությունը։ Լիահույս ենք, որ ամերիկյան կառավարությունը կշարունակի աջակցել Արցախում զարգացման և մարդասիրական խնդիրների լուծման ուղղված այլ ծրագրերի իրագործմանը։ Ցանկանում ենք նաև մեր անկեղծ իրավտագիտությունը հայտնել ԱՄՆ ժողովրդին և կառավարությանը երկար տարիներ Արցախին ցուսաբերվող օժանդակության համար, որոնց արդյունքում իրականացվել են բազմաթիվ ծրագրեր, մասնավորապես ասված է մեկնաբանության մեջ։ Հադրութի շրջանում նախապատրաստում են գարնան գյուղատնտեսական աշխատանքներին։ Հեռախոսակապով հաղորդում է շրջանում մեր արտասիքային թղթակից Էդուարդ Դավթյանը։ Ինչպես տեղեկացանք, Հադրութի վարչակազմի աշխատակազմի գյուղատնտեսության ու աշինարարության և օգտագործման բաժնի վարիչ Ստեփան Հակոբյանի 2020 թվականին նախատեսված է կատարել շուրջ 1800 հեկտար գարնանցա մշակաբույսերի ցանց։ Ցանցերի հիմնական գերակշիռ մասը գերականացրի եգիպտացորենի, արևածաղկի, սոյայի, կարտոֆիլի, ինչպես նաև բանջարաբոսանային կուլտուրաների տակ։ Նախատեսված է կատարելու նաև հաճարի, սիսերի, հնդկացորենի, կորունգանի, սորգոյի, արուրդի ցանքսեր։ Սերմերի պահանջարկի մասին համապատասխան հայտ են ներկայացրել Արցախի Հանրապետության գյուղատնտեսության նախարարություն, որոնց մի մասը անհատույց կտրամադրվի հողօգտագործելու պետական աջակցության ծրագրի շրջանակներում։ Ըստ բաժնի վարիչի, սերմերը տրամադրվում են այն հողօգտագործողներին, որոնք Հանրապետության գյուղի գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի հանդեպ ժամկետաց պարտավորություններ չունեն։ Եղանակները բացելուց կսկսվի գարնանցան մշակաբույսերի աշխատանքները, որի համար ստեղծված են նորմալ պայմաններ։ Մեր այն հարցին, թե ինչ վիճակում են աշխատանցան ցանքերը, բաժնի վարիչը նշեց, որ կարելի է այն բավարար համարել։ Դուք լսում եք լուրեր։ Շահումյանի շրջանում այս տարի աճել են շինարարության համար նախատեսվող ֆինանսական ներդրումները։ Վան Նովիկովի անդրադարձը։ Շահումյանի շրջանում շինարարական երուն աշխատանքներ են նախատեսվում։ Արդեն իսկ ընթացքի մեջ են բնակարանաշինական աշխատանքները։ Այս մասին մեզ հետ զրույցում տեղեկացրեց շրջանի վարչակազմի ղեկավար Գագիկ Մարտիրոսյանը, հավելելով, որ պետական ծրագրով հատուկ ուշադրության կենտրոնում է բազմազավակ ընտանիքներին բնակարաններով ապահովելու խնդիրը։ Բացի այդ, շրջկենտրոն Խարվաճառում ավստրալահայերի հատկացրած ֆինանսական միջոցներով ու արի ծրագրով ընթացքում է 15 առանձնատների զբաղկացած Սիդնեյ թաղամասի շինարարությունը։
Մեզ պայն ծածկի մեջ հա 15 հատ բնակարան, որը մեր հավստալ հայերի միջոցներով են սարքում սիտներ թաղամաս։ Բացի տարինց պետության կողմից նախատեսված 28 բազմազավակ, 2-ը դրեց ենք տալու, 1-ը արել ենք, 24-ն էլ ես տարի սկսում են, 24 բազմազավակ ետուն։ Այս պայդրությամբ ավարտված 400 զոհված ետուն, այս 20 թիվին 3 հատը պիտի նորից սկսենք, ընդհանուր 13 հատ տուն ունենք զոհվածների։ Տարվա ընթացքում 7 հատը վերջացրած են, մնալով արդեն 6 հատը։ Բոլոր բազմազավակները տներ են գրկել ենք, այս տարի սկսել ենք, 3 տարվա մեջ պիտի ավարտենք։ Բացի տարինց 94 մոլոնի էլ շինարարի աջակցություն ենք անում։ Շրջվաճակազմի ղեկավարի հաղորդմամբ այս տարվա պետ բյուջեով աճել է Շահումյանի շրջանի ֆինանսական հատկացումների ծավալը։ Արդյունքում կբարելավվի միջպետական ճանապարհների սպասարկումը, կանցկացվեն նոր ջրագծեր եւ այլն։ Երևնոտ, Էրկեչ, Զուվար, Դադիվանք եւ Վերիշեն գյուղերը պիտի ճարամատակարման համակարգը կառուցեն, մեկ էլ Չարիկ տարան, 6-ած գյուղ։ Նախատեսված է դպրոցի տանիքի փոխում, Էրկեչի դպրոցի կենտրոնացված ջրուսման համակարգի տեղադրում, Գետաշինի դպրոցի կենտրոնացված համակարգի տեղադրում եւ բնականաբար, երբ որ կենտրոնացված համակարգը տեղադրեն, պատուհանները պիտի փոխվի, տալ մեր միջոցներով ենք անելու։ Նախատեսված է հիվանդանոցի շենքի կառուցում, Կարվաճար քաղաքում։ Գյուղատնտեսության զարգացմանը նպատակահուղված պետական աջակցության ծրագրերից Գագիկ Մարտիրոսյանը հատկանշեց անվճար հիմունքներով ընկույզի, խնձորի եւ այլ մրգատու ծառատեսակների, տնկիների, ինչպես նաեւ սերմացուների տրամադրումը։ Այժմ արտակարգ իրավիճակների պետական ծառայության օպերատիվ ամփոփագիրը այն ներկայացնում է ծառայության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժնի աշխատակցուի Սոֆիա Հարությունյանը։ Մարտի 16-ից 23-ը արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է ընդհանուր թվով 459 ահազանգ։ Գրանցվել են տարերային բնական բնույթի 3, տեխնացին բնույթի 5 արտակարգ դեպք։ Ճգնաժամային կառավարման կենտրոնում նշված ժամանակահատվածում գրանցվել է սոցիալ-կենցաղային բնույթի 17 արտակարգ դեպք, այդ թվում դռան 65, վերելակի 61, հիվանդի տեղափոխում 6 դեպք։ Շաբաթվա ընթացքում գրանցվել է ճանապարհատրանսպորտային պատահարի 2 դեպք, տուժել 1 քաղաքացի։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության սակրավորական խմբի կողմից ականների եւ չպայթած այլ զենք զինամթերքի հայտնաբերման 7 դեպք է գրանցվել։ Նշված դեպքերում իրականացվել է համապատասխան օգնություն եւ հայտնաբերված գտածոները ոչնչացվել են։ Եթերում լուրերի թողարկումներ եւ վերջում եղանակի մասին։ Ինչպես հաղորդել են Արցախի հիդրոօթերևութաբանական ծառայությունից, հանրապետության տարածքում վաղը սպասվում է փոփոխական անապատմություն, առավելապես առանձնահատուկների եղանակ։ Վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հարավար է մտյանքամի, օդի ջերմաստիճան ու հովտային շրջաններում գիշերը 5-ից 8, ցերեկը 15-ից 19 աստիճան տաքություն։ Նախալեռնային շրջաններում գիշերը 0 աստիճան, ցրտից 4 աստիճան տաքություն, ցերեկը 10-ից 14 աստիճան տաքություն։